հավասարնակալի օրը, որտեղ երկար ամիսներից հետո մեզ հաջողվեց բացել մեր եվրոպական միջուկային հուշկության կենտրոնը, որը պարզ վարչապետ ուզեմ ասեմ բավականին դուրս կառուցել, բավականին բարդ կառուցել, որտեղ նմանատիպ կենտրոն ստեղծում ենք առաջի անգամ, շատ նորանդի ընթացքում բաժինները բացել, սարքեր ենք ներդրել, բայց սա յուրատու պահանջներով, որտեղ գործուն ենք ռազմաիզացիայով հետ և ուզում ենք կառուցենք մի կենտրոն, որը համապատասխանում է եվրոպական չափորոշմանը, եվրոպական պահանջները, խոր ուսումնասիրելով այդ պահանջները և ազգային ազգի պահանջները, մեզ հաջողվեց դա ստեղծել ու այսօր դուք տեսաք հենց ինչ որ կա ինձ Երևանի բժշկական կենտրոնը, բայց ուզում եմ նշել, որ ինքը կենտրոն իր բնույթով հիվանդանոցի միայն կենտրոն չի, ինքը հանրապետական նշանակություն ունեցող կենտրոն է, այնտեղ աշխատելու են հատուկ մասնագետներ, ֆիզիկներ, ռադիոֆիզիկներ, բժշկական ֆիզիկներ, հատուկ մասնագիտացված պերսոնալ կա այնտեղ, և կենտրոնը ղեկավարելու է բավականին մեծ փորձ ու համբավ ունեցող Նատալիա Շանգելիա Դելոնգին և Ջոշուա Դելոնգին, մեր գործընկերները հարևան երկրներ։ Եվ գաղտնիքի նայման, որ շատ հաճախ բազմաթիվ մեր ուրեմն հիվանդներ, մարդիկ, որոնք գալիս են ուրեմնատիպ նեղ մասնագիտացված սպեցիֆիկ բուժման, մեկնում են կամ հարևան երկիր, կամ այլ երկրներ, որևէ մարդկանց համար ստեղծում է զորացիչ բարդություններ։ Եվ հետո մենք ուրախությամբ ուզում ենք ներկայացնել, որ արդեն մեր բնակչությունը կարող է ստանա բարձր որակի բժշկական օգնություն, հենց մասնագիտական ռադիոիզոտոպային բժշկություն կից Երևանի կենտրոնում մեր հանրապետությունը։ Դառնում ես բոլորին շնորհակալ եմ ու ուրախ եմ, որ դա մեզ հաջողվեց և դա անպայման մենք ավելի առաջ կտանենք։ Մենք այսօր հիվանդացը մեր շատ մեծ ապահով վարչապետ, դրա համար չենք ուզում պտտվել ամբողջ հիվանդացում, ինչ որ հնարավոր է, որ ցույց տանք այս ճանապարհին, մենք ձեզ ցույց տվեցինք, դա մեր նոր ձեռքբերումներն է, մեր նոր սարքավորումներն էր, իհարկե ամենաշատ ես միշտ գնահատում եմ մեր կադրային ռեսուրսը, որը ամենահզորագույններից մեկն է կարելի ընթացքում դարձել Հայաստանում, և այստեղ մենք ոչ միայն Հայաստանում մի փոքր պրեզենտացիոն ֆիլմ ենք պատրաստել, որպեսզի խնայենք ձեր ժամանակը, որը վերաբերվում է մի քիչ մեր պատմությանը, 91 թվականից մենք ոնց ենք սկսել զարգանալ, ինչ պայմաններից ունենք հասել, մի քիչ մեր ներկան, ինչ այսօր կատարում է Երևանի բժշկական կենտրոնում, մեր հզորությունները, մեր հնարավորությունները և մի փոքր էլ մոտ ապագա։ Միանգամից կարծեմ տեղյակ պայել է, որ այսօր մեր մոտ ամերիկան վայրան ֆիրմայի, Եվրոպայի ռեգիոնալ գրասենյակի գլխավոր տնօրենն է ստաց պատմողը, որը այսօր ձեր ներկայացնեմ, ստորագրեք արդեն վերջնական մեր պայմանագիրը սարքերը ձեռք բերելու, որը ցույց կտաք ինչ սարքեր են, յուր սարքեր են, ու կստեղծվի կսկսենք շինարարությունը ճառագայթային կենտրոնի վարի ձորի կարիքը անհապաղ մեր հանրապետությունում կա, ու այս համոզված են, ոնց ռուսերն ասում են բոխո մեջ, որտեղպես մի տարի դարույթեսից կավարտենք այդ շինարարությունը, որտեղ դա էլ նոր շինարարություն է, որ մենք նախարարի հետ խոսում ենք, որ այդ տիպի շինարարք դեռ դժվար է, որտեղ սպեցիֆիկ շինարարություն է, պահանջում է նույնպես լուրջ պահանջներ ունի կենտրոնը ստեղծելու, որպեսզի հետո խնդիրը չառաջանա։ Դրանք միշտ մի համար նոր բաներ են, բայց հաճելի բաներ են, նորություններ են, որ ես համոզված եմ, որ մենք կհաղթահարենք։ Եվ անպայման ուզում եմ անդրադառնալ ինստիտուտի ծրագրին, որտեղ քննարկումներ շատ է ինստիտուտի ծրագրի վերաբերյալ, բայց ես անձամբ որպես երկար տարիների առողջապահական կազմակերպիչ և Երևանի բժշկական կենտրոնը որպես մոտավորապես 30 տարվա ամենահզոր բժշկական հիվանդություններ Հայաստանում, ուստի վստահ եմ ասել,